սիրելի հայրենակիցներ, այսօր արևմուտքն ու Ռուսաստանը պայքարում են մեր տարածաշրջանում ազդեցության համար։ Արևմուտքը ցանկանում է թույլատնել Մոսկվայի ազդեցությունը, նարության դեպքում նույնիսկ դուրս մղել Ռուսաստանին, իսկ Ռուսաստանը պայքարում է դրա դեմ ու ձգտում է իր ձեռքը պահել զարկերակի վրա։ Սրա արդյունքում մենք ունենք այսօր ԻՀԿ-ի Մինսկի խմբի համանախագահության դեֆակտո պարալիզացում և 2-3, երբեմն 4 տարբեր ձևաչափերով, տարբեր հարթակներում կազմակերպվող բանակցությունները Հայաստանի և Ադրբեջանի միջև։ Միշտ պարզ և հասկանալ է եղել, որ մեր տարածաշրջանում Ռուսաստանի և Արևմուտքի միջև լարվածության էսկալացիան, բացահայտ միմյանց դեմ պայքարի վերածվելը ոչ միայն չեն բխում Հայաստանի շահերից, այլ որ ռիսկեր են ստեղծում մեր երկու պետությունների և մեր ժողովրդների համար։ Սակայն Հայաստանի գործող իշխանությունները որոշել են անգամ այս վիճակում դիվիդենդներ քաղել այդ պայքարից և ինքն էլ անվերջ Հայաստանին ներքաշում են այս ամեն ինչի մեջ։ Որպես արդյուք, թե Արևմուտքի խոսքը գնում է Միացյալ Արևմուտքի մասին, թե ՌԴ-ի առաջ մղում են իրանց օրակարգով բանակցությունները, որոնք արտահայտում են իրենց շահերը և գերակայությունները, ավելին նրանք ճնշում են գործադրում կողմերի վրա, որ հենց իրենց միջնորդությամբ առաջընթաց գրանցվի, ձեռք բերվե պայմանություններ ու դրանք կյանքի կոչվեն իրենց վերահսկողության ներքո, իրենց երաշխավորություններով։ Եվ ինչ ունենք այդ ամենի արդյունքում։ Ադրբեջանի ախորժակը օրեցօր ավելի ու ավելի աճում է։ Զուհը գահեր գեոպոլիտիկ մի շարք գործընթացների ձերնելով մեծանում է Բաքվի դերը թե Մոսկվայի, թե Արևմուտքի համար։ Հայաստանի իշխանությունը անդադար նոր զիջումներ է գնում, ինչպես այդպես ասած շարունակում է իջեցնել նշաձողը։ Այնքան է իջեցրել, որ նշաձողը արդեն հատակին է հայտնվել։ Արդյունքում Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի հարցը ընդհանրապես արդեն չի քննարկվում։ Արցախի կարգավիճակի հարցը ընդհանրապես չի բարձրաձայնվում։ Հասել ենք նրան, որ պայքարն արդեն գնում է նրա համար, որ համատեղ հայտարարություններում գոնե Արցախը հիշատակվի ու նշվի, որ արցախյան հակամարտությունը կարգավորված չէ։ Հասել ենք նրան, որ այսպես կոչված ադրբեջանցի էկոլոգների կողմից ժամի քանի ժամով փակվում է Արցախի Հայաստան կապող միակ ճանապարհը, իսկ ռուսական խաղապահ առաքելության ղեկավարը խոսում է Լաչինի միջանցքում մաքսակետ դնելու վերաբերյալ ադրբեջանական կողմի հետ ձեռք բերված համաձայնության մասին։ Անկախ նրանից, թե ով ինչքանով հերքեց կամ փորձեց հերքել այս ամենը, ֆիքսենք, մենք ուրենք հասել։ Իսկ այս խայտառակ կառավարությունը շարունակում է հպարտորեն խոսել խաղության օրակարգի մասին ու մեծագույն նպատակ սահմանում Արցախի հայության ուշադրություն է ուզում ստեղ դարձնել, ոչ թե Արցախի, այլ Արցախի հայության անվտանգության երաշխավորումը, չնայած վերջին շրջանում նույնիսկ դրա մասին էլ ընդհանրապես չեն խոսում։ Ադրբեջանը արդեն ասում է, որ պատրաստ է Արցախի հայրին որպես իր քաղաքացիներ ինտեգրել իր հասարակությանը, սահմանադրությամբ սահմանված երաշխիքներ տալ և այլ, ոչ մի կարգավիճակ Արցախի համար, ուղղակի քաղաքացիների իրավունքներ։ Վստահ եմ, որ բոլորս շատ լավ հասկանում ենք, թե նույնիսկ դայլասուտ ու կեղծիկ ավտորիտար Ադրբեջանի պարագայում Ալիև արդեն այնքան վստահ է իրեն զգում, որ միջնորդերի ներկայությամբ հայտարարում է, որ Արցախյան հակամարտության էջը փակված է, նման հարց չի պատրաստում քննարկել և այլ։ Ու զարմանալի չէ, որովհետև Հայաստանի իշխանությունները առկա խնդիրներից ոչ մեկը լուծված չլինելով, գերիները Բաքվում ադրբեջանական զորքը սուվերեն տարածքում սահմաններին անվերջ կրակոցներ և վիրավորներ, Ադրբեջանի առաջարկներն է քննարկում ու Ադրբեջանի տարածքային ամբողջությունն է ճանաչում։ Քարտեզները ազում Ալիևից, որ տեսնի ինչ սահմաններում, ինչն է Հայաստանի տարածքը ճանաչեն, թե այլ անհասկանալի բացարձակ։ Փաշինյանը և իր խմբակը այսօր բանակցային գործընթացում ոչ թե Հայաստանի Արցախի
կամ ժողովրդի ժողովրդին են պաշտպանում, այլ Բրյուսելում ու Մոսկվայում իրար հակասող խոստումներ է տալիս։ Անհասկանալի պայմանություններ գնալով իրենց իշխանությունն են ուզում օր առաջ երկարացնել։ Դրանով է նաև բացատրվում, որ Փաշինյանը գերադասում է առաջ ընթանալ հենց արևմուտքի պլանով, որովհետև հույս ունի, որ դրա կյանքի կոչումը իր համար Հայաստանին Ռուսաստանից հեռացնելու, իրենց բարերով ասած հապկը Հայաստանից հանելու առաքելություն կստանա, և այդ կերպով ժամանակ կձգի իր պաշտոնության համար։ Իսկ արևմուտքի պլանը ինչպես տրամադրությունն է հուշում, չի էլ անդրադառնում արցախյան հիմնախնդրին, Արցախի կարգավիճակին ու Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքին։ Արևմուտքը ձգտում է օր առաջ ֆիքսել, որ Հայաստան այլևս խնդիրներ չունի Ադրբեջան և Թուրքիայի հետ։ Հետևաբար տարածաշրջանում Ռուսաստանի ներկայության կարիք չկա, խաղապարակելության կարիք չկա, Հայաստանում ռուսական բազայի կարիք չկա եւ այլն։ Իսկ ռուսական մոտեցումը արդեն փորձում է շրջանցել Արցախի կարգավիճակի հարցը, հիմք ընդունելով իբրև Ալմաատայի հռչակագրի վրա հղումը։ Մի կողմ դնենք Ռուսաստանի ԱԳՆ նախարարի ասածը օբյեկտիվ որքանով է համապատասխանում իրականությանը, այնտեղ շատ հարցեր կան, սակայն արձանագրենք եւս ուրենք եկել։ Այլ կերպ ասած, Արցախը թողնելով բախտի կմաճուկին, ճանաչելով Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, Փաշինյանը իր իշխանությունն է երկարացնում։ Արցախը բազմիցս բարձրացրել է բողոքի ձայնը կատարվողի վերաբերյալ և ազգային ժողովի մակարդակով և հանրության կոնսոլիդացիայի բացառիկ օրինակ ցույց տալով։ Մեր բոլորի խնդիրն է ու նպատակ պետք է լինի այս ուղերձը տեղ հասցնել, թույլ չտալ, որ Արցախի փոխարեն ուրիշները իրենց շահերից ելնելով որոշեն Արցախի ճակատագիրը։ Դա այսօր հեշտ չէ, բայց միշտ կա հնարավորություն, միշտ թունելի վերջում կա լույս, ուղղակի պետք է համախմբվել, իրավիճակի օբյեկտիվ վերլուծությունը կատարել և գործողությունների միասնական ծրագիր մշակել։ Համոզված եմ, մեր այսօրվա քննարկումը կլինի բովանդակային և կտա մի քանի այս ամենի շարցերի գոնե մի քանիսի պատասխանը։ Շնորհակալություն։